Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Հայկ Նահապետյանը, բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես, քարոզարշավը սկսված է, մենք ունենք ընդամենը 25-26 օր հասկանալու համար մեր ժողովուրդը ուզում է ապրել, ուզում է լինել այս տարածաշրջանում, թե ժողովուրդը գնում է ինքնավոչնչացման Ինչևէ, մենք բոլորս ինչքան ուժ, եռանդ, էներգիա ունենք, պիտի փորձենք հնարավորինս բացատրել, չնայած մենք 8 տարի շարունակ զբաղված ենք դրանով, ինքնին այս ազգակործանի գործերը, ավերիչ պատերազմներ, ինքը բերել է 4 պատերազմ, ավիրել է Արցախ աշխարհը, հանձնել է Սյունիքից, Գեղարքունիքից, Տավուշից հսկայական տարանցքներ է հանձնել թշնամուն, իր բարեկամ Ադրբեջանի կողմից շարունակում են օկուպացված մնալ Հայաստանի տարածքները, բայց այս ամենը տնտեսապես աղետի է հասցրել մեր երկիրը, բանակը ավիրված է, խայտառակ թալան է տեղի ունենում, անամոթությունն ու սրիկայությունը շարունակվում է, բայց այնքան պնդաճակատ է եւ այնպիսի ամուր թիկունք ունի դեմս Ալիևի եւ Օրդողանի եւ նաեւ Մակրոնի, որ շարունակում է պնդաճակատորեն դեռ մի բան էլ մնալ ասպարեզում, բանտում չլինել եւ այդտեղ պայքարել իշխանություն ունենալու համար կամ իշխանությանը մնալու համար սա Նիկոլին էր վերաբերում։ Մենք քիչ հետո կասենք թե ինչ կարգախոսներով են հիմնականում մտել պայքարի ընդդիմադիրները, նաև Նիկոլը ինչով են մտել պայքարի մեջ, բայց մինչ այդ ասեմ, որ երեք առաջին անգամ մեծ ծավալուն ասուլիս տվեց առաջատար ընդդիմադիր առաջատար ուժերից մեկի առաջնորդը Սամվել Կարապետյանը, ուժեղ Հայաստանի առաջնորդը Մարիամ եւ երեք իր ասուլիսի ժամանակ եւ դրա առաջին օրը շատ հետաքրքիր ֆիլմ էր, շատ բավականին ուշացած Ռոբերտ Քոչարյանի մասին ֆիլմ էր եւ այն մի շարք հարցերի, որ պատասխանները մի շարք հարցերի, որ պիտի շատ վաղուց այդ պատասխանները տրվեր, բավականին ուշացումով եղավ այս ֆիլմը, բայց մի հրաշալի ֆիլմ է, ես խորհուրդ կտամ, որ բոլորը անպայման տեսեք, որովհետեւ թրքահապատակները, արյան կանչով թուրքերը տևական ժամանակ հակակարողություն են տարել Ռոբերտ Քոչարյանի դեմ, որոշ սրիկայակույտ տականքակույտներ քարոզ էին տանում Ռոբերտ Քոչարյանի դեմ, վախենալով, որ ինքը նորից կարող է վերադառնալ իշխանության, իրականում իրենց այդ ամբողջ սև PR այդ այլանդակությունը ոչ միայն պարզվեց ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի դեմ է, այլ Հայաստանի Հանրապետության դեմ։ Այնքան բոլորին փչացնելով կան ինչ-որ խումբ կար, որ բոլորին անխտիր փչացնում էր, այդպես է լինում, դուք պատկերացնեք, պարոն Նահապետյան, հնարավոր է, որ 4 կողմդ ճահիճ ու կեղտ լինի, դու սպիտակ վերնաշապիկով մաքուր պլպլան տղա մնաս, այդպես չի լինում, եթե 4 կողմդ դու ցեխաջուր ու կեղտաջուր ես շպրտում բոլորի վրա, քո լրատվամիջոցներով, բան 10-15 տարի տևական ժամանակ եւ գլխավոր թիրախում լինում է Ռոբերտ Քոչարյանը, մի օր էլ գալիս է ինչ-որ մի բան, որ թշնամին դրանից օգտվում է, գալիս է եւ քեզ էլ հետ ասես ցեխաջրի մեջ անում, դուրս ան ցեխաջրի մեջ մտցնում, դուրս ան, բայց իհարկե իրավունք չունի Ռոբերտ Քոչարյանը եւ իր թիմը մեղադրելու այդ մարդկանց, այդ մարդիկ իրենց անձնական նեղ հարցերն են լուծում այն երանելու բանով մտքով, որ մի օր պիտի գան իշխանություն, կամ իշխանությունը պահեն, հետո փոխանցեն սահուն կերպով ում որ ուզում են։ Այստեղ շատ կարևոր էր թե ինչպես պիտի աշխատի Ռոբերտ Քոչարյանի թիմը, օրինակ միջև հիմա հանրությանը ասում են, հանրությանը միջև հիմա չի հասել այն, որ ինքը գիտնականի զավակ է, որ ինքը քահանայի թոռ է, որ ինչ հարկված արժանավայել ընտանիքի զավակ է եղել, ինչ փառահեղ ճանապարհ է անցել բանվորից միջև նախ որ գերազանց փայլուն սովորել է դպրոցում, հետո բարձրագույն ուսումնական հաստատությունում Ռուսաստանում, հետո պոլիտեխնիկում եւ այլն եւ ինչ ճանապարհ է նաեւ ռազմի դաշտով ինչ ճանապարհ է անցել, ինչպես է հաղթանակ կերտել եւ ինչպես է վերականգնվել Արցախը եւ ինչպես է այն դեգեներատների խումբը, որ շարունակում են տարածել, որ ինքը ավիրել է միակ նախագահը, ում ժամանակ եղել է խաղաղություն, միակ նախագահը, ում ժամանակ եղել է այդպիսի բարեկեցություն, այդպիսի անվտանգություն եւ
փայլուն հարաբերություններ, այս ֆիլմը նայեք եւ կտեսնեք, թե այդ ֆիլմում նկարագրում է Ժակ Շիրակի հետ ինչ հարաբերություն եղել, այդ անձնական ինչպիսի ընկերային հարաբերությամբ, ինչպիսի սոցիալ-տնտեսական եւ ներդրումային ինչ քաղաքականություն է վարել, ինչ մեծ գումարներ են Ֆրանսիայից եկել եւ այստեղ ներդրում են արել, ինչ փայլուն հարաբերություն է ունեցել Միացյալ Նահանգների ղեկավարության հետ։ Էլ չեմ ասում ինչ փայլուն հարաբերություն է ունեցել Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հետ եւ ինչ հրաշալի հարաբերություններ են ունեցել։ Հիմա այս քրչախումբը, Նիկոլի քրչախումբը, որ ասում է մենք դառնում ենք ինքնիշխան պետություն ենք դառնում, գիտեք չէ, ամենամեծ կախվածությունը բոլոր ժամանակներում Ռուսաստանի Դաշնության երբ է եղել, պարոն Նահապետյան։ Ինչ իմանամ։ Նիկոլի ժամանակահատվածում ամենամեծ կախված բոլոր առումներով։ Երեք իմիջիալս լավ սատ կացրեց Սամվել Կարապետյանը, լավ ապտակ հասցրեց, որ ասում են հապկի հետ կապված իրենց ճտելիս մեկ այնտեղ հարցեր տալիս, ասում է, բա հապկը ինչի՞ է չվարվեց, հապկի հետ կապված ինչ ունեք ասելու, ասեց, նախ ճիշտ էր ասում, նախ դեռ հայտնի չի, դիմել են թե չեն դիմել, ինչ է տեղի ունեցել, եւ եթե դուք այդպես մեծ փրթում եք, որ դուք այդպես մեծ փրթում եք, մեզ պետք չի այդ անվտանգությունը։ Շատ խելոք բան ասեց Սամվել Կարապետյանը, ձեզ մնում է ինչ, մի հատ ստորագրեք դուրս եկեք։ Ճիշտ ասում, բա չի չեք ստորագրում դուրս գաք, բա չի չեք խզում վերջնական այդ հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Հարցը չէ ցակում, ինչի՞ չեք խոսում եւ էլ չեմ ասում մնացած հարցերի հետ կապված, որ ինչ բան դիպուկ արձագանք եղավ, իմիջիալոս Նիկոլն ասում է դե խոսա, բա խոսեց Նիկոլը, ինչի ինքնավորվեց, երեք ինչի ինքնավորվել, ամեն 10 րոպե մեկ ուղի եթերա դուրս գալի, Սամվել Կարապետյանի բան ասում, Սամվել այ Նիկոլ, դու ընդհանրապես մի խոսի, մենակ ավիրել ես, մենակ պատերազմ ես բերել, մենակ հանձնել ես, այս մարդիկ կառուցել են, շենացրել են, հաղթել են, ահռելի բաներ են արել Արցախի համար, ահռելի անգնահատելի բաներ են արել Հայաստանի Հանրապետության համար, երկուսն էլ, Սամվել Կարապետյանն է, Ռոբերտ Քոչարյանն է, դու ում ես ինչ ասում, հա ասենք տհաս մասսայի վրա ձեր այդ սև PR-ով կարողանում եք ազդել, սա էլ ասեմ, խոսքը փոխանցեմ պարոն Նահապետյանին, պարոն Նահապետյանի հետ մենք 2 օր առաջ ուղիղ եթերում ենք անտիֆեյքի հաղորդման ժամանակ, ես իմ գործընկերներ փոխանցել, ուրեմն տեսեք ինչ այլանդակություն է տեղի ունենում YouTube-ի կողմից, հիշեցնում ենք, որ YouTube-ի ղեկավարը տարածաշրջանային պատասխանատուն եղել եւ Երևանում հանդիպել է Նիկոլի հետ։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Հիմա կարող է մեր այս հաղորդաշարը գնալ եւ հաղորդման ընթացքում իբրև գովազդ մտնի, կարծում եք պատահական է, որ միանգամից այդ հնարավորությունը YouTube-ը տվեց հայաստանյան YouTube-յան ալիքներին եւ այդ ընթացքում մտնի ոչ ավել ոչ պակաս հիմնականում ում գովազդը ԿՊ-ի եւ Նիկոլի։ Սա բառի զբուն իմաստով safe PR է եւ safe PR լինի Ռոբերտ Քոչարյանին եւ հատկապես Սամվել Կարապետյանի դեմ։ Այսինքն տերորը եւ ահաբեկչությունը այս տիրույթում արևմուտքի կողմից, թուրքերի կողմից եւ Նիկոլի կողմից շարունակվում է։ Հիշեք, սիրելի հետևորդներ, եթե այդպիսի բան տալիս եք, միանգամից իգնոր եք տալիս, փակում եւ անցնում եք, դուք պիտի ընդունեք, հասկանաք, որ մենք էլ ենք գտնվում այդ ահաբեկչության տակ։ Սա ահաբեկչության մեկ այլ տեսակ է։ Ես կխնդրեի մի քանի արձագանքներ Սամվել Կարապետյանի, որ եղավ այդ սնկի հետ կապված, հապկի հետ կապված եւ մի շարք այլ արձագանքներ, կխնդրեի, որ դրա մասին խոսեիք, խնդրեմ, պարոն Նահապետյան։ Ուրեմն նախ հապկի հետ կապված առաջին անգամ հապկի մասին, հապկը որպես ռազմաքաղաքական կառույց Հայաստանի նկատմամբ պարտավորությունների կատարմամբ եղել է Սև լճի շրջակայքում հայկական կողմից դիրքերը ինքնակամ լքելու եւ հանձնելու ժամանակ։ Հայկական կողմն է հանձնել իդեպ։ Եվ որի վերաբերյալ հետո, չգիտեմ, տարիներ անց իբր քրեական գործ է հարուցվել, թե ոնց ա եղել, որ հանձնել են։ Եվ այդ են դիրքերն էր ես բավականին լավ եմ հիշում, որտեվ այդ առումով լուսաբանման առումով իրազեկե այդ ժամանակ Սյունիքի մարզպետ նախկին զինվորական կար, գնդապետ կոչումով իրեն որ հարցնում են հաջորդ օրը, որ այդ դիրքերը ոնց որ թե թուրքերն են եկել ժողովուրդ։ Ասում է երևի սխալվել են, իրանք հետ կգնան։ Ես լաստետ են սխալմամբ կարող է հարգելի մելոգա ձեր տուն, թուրքերը գան ձեր տուն մի կտոր հաց ուտեն։ Ու մնան, ասեն չենք եթում։ Սխալվել ենք, չենք եթում։ Ուրեմն այդ ժամանակ Հայաստանը 3-4 օր հետո մայիս 11-12-ն է թե ինչ էր, դրա մայիս 11-ն էր թե չեմ սխալվում, դիմում են երկրորդ հոդվածով խորհրդածություններ անցկացնելու։ Այսի հապկի հետ կապված։ Այսինքն դու չես դիմում 4-րդ հոդվածով, որտեղ նախ գան քո հայտարարությունը հետազոտեն, տեսնեն իրականության համապատասխանում է թե չէ, Ադրբեջանը քո սահմանը անցել է թե չէ, որ հապկը կեցված դրսևորի։ Սա դա այդպես է լինում։ Ավելին ես բավական լավ եմ հիշում,
Ռուսաստանի Պետդումայում հարց են բարձրացնում եւ շատ տարօրինակ է որ այդպես չէ, մասնապես Ֆարուն Զատուլինը, թե ինչու Հայաստանը դիմել է երկրորդ հոդվածում խորհրդատվություններ անցկացնելու եւ ոչ թե կոնկրետ խումբ ուղարկելու։ Հիմա ՀԱՊԿ-ի հետ դիմումը լինում է երկրորդ անգամ ջերմուկի դեպքերի ժամանակ։ Այդ դիմումի պահին, ընդ որում այդ ժամանակ դիմում են 4-րդ հոդվածով։ Դիմումի հաջորդ օրը Հայաստանը գալիս ՀԱՊԿ-ի կառույցի մեջ ՀԱՊԿ անդամ երկրների շտաբի պետերի կոորդինացիոն մարմին կա։ Այդ կոորդինացիոն ուրեմն մարմնի պատասխանատուն իր խմբով գալիս է տեղում ուսումնասիրելու։ Դիմումի երեկոյան դիմումն անում առավոտյան խումբը այստեղ է։ Գնում է ամբողջ տարածքը, թե Ադրբեջանը արձանագրում են, որտեղ են ադրբեջանցիք, որտեղ են հայկական ուժը, երբ եղել, ոնց եղել եւ այլն եւ այլն։ Բնականաբար շատ բնական է, որ այդ խմբին եւ խմբի ղեկավարին շատ նորմալ պիտի ընդուներ երկրի ղեկավարը, որտեղ վերջին հաշվով քո տարածքային ամբողջականությունն է խախտվել ըստ քո հաղորդման։ Եվ ով ընդունում, բարև ձեզ։ Ոչ մեկ։ Խումբը հետ է գնում։ Գնում է զեկուցում է այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, գլխավոր քարտուղարը Ստանիսլավ Զասն էր, Բելարուսի ներկայացուցիչը։ Դե ռոտացիայով փոխվում է, էլի։ Երկու օր հետո Ստանիսլավ Զասն է գալիս պատվիրակությամբ իր ձեռքի տակ ունենալով արդեն մասնագիտական խմբի արդյունքները։ Գալիս է այստեղ տեղում ֆիքսելու, արձանագրելու, ինչ ա եղել, Ադրբեջանի ինչ խախտում արել, հայկական կողմի քայլերը որոնք են, ՀԱՊԿ-ի քայլերը որոնք են։ Ով ընդունում Ստանիսլավ Զասին։ Էլի ոչ մեկ։ Ոչ մեկ։ Այսինքն առնվազն երկու անց պիտի ընդունի վարչապետ եւ պաշտպանության նախարար։ Բարև ձեզ։ Ու հետ է գնում։ Հիմա սա ինչի համար եմ ասում, երբ որ ՀԱՊԿ-ին մեղադրում են իբր ՀԱՊԿ-ը եւ հիմնավորում հետեւյալն է։ Երբ որ Հայաստանը Ադրբեջանի հետ սահմանազատում սահմանագծում չի արել, փաստացի չի արել, չէ՞ նոր են չի անում։ Իրանցից Տաուշի այդ ինչ որ հատվածից սկսած ճիշտ է։ Եվ հայտարարում է մեզ հանգիստ թողեք, մենք հեսա եղբայրաբար, բարեկամաբար, մեզ մորթ թող ադրբեջանցիների հետ կանենք։ Եթե չես արել դու, եթե դու սահմանազատում սահմանագծում չկա, օրինակ ՀԱՊԿ-ը հիմա որ գա, ՀԱՊԿ-ի համար հիմքը ո՞րն ալնելու, որ սահմանով, ինքը ո՞նց է գրանցելու, Ադրբեջանը խախտել է Հայաստանի սահմանը, թե չի խախտել։ Եթե դու քո քարտեզով չունես, ընդ որում քարտեզով էսպես երկու իրավական ակտ կա քարտեզի առումով Հայաստանի Ադրբեջանի, մեկը Խորհրդային Միության գլխավոր շտաբի քարտեզն է 75 թվականին արված Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական առումով, էլի։ Մյուսը 80-ականների վերջին, երբ արվել է Հայաստանի Ադրբեջանի, այդ ու նաեւ Նախիջևանի հետ կապված սահմանազատում սահմանագծում ձողերը խփած հողի մեջ, սրա մասին իդեպ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է շատ ասում, որ ամբողջը արած է, այսինքն եւ փաստաթղթավորված է եւ դե ֆակտո տեղում արված է։ Դու ընդունում ես Ալմատի հրճակագիր, որով քարտեզը չկա։ Բայց այդքանով հանդերձ ասում ես դեռ պիտի արվի Հայաստանի Ադրբեջանի միջև սահմանազատում սահմանագծում չկա։ Եթե եղբայր դու քո սահմանները չես ճշգրտե, այլ կառույց ոնց է գալու ասի, դա քո տարածքն է թե Ադրբեջանի։ Ճիշտ է, տրիվիալ բաներ եմ ասում։ Դե հիմա չկա։ Հիմա սա ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի հետ կապված կապիկությանը եւ իբր հետո իդեպ այստեղ որ գալիս են ՀԱՊԿ-ի երկրների ղեկավարները, հիշում եք, որ մասնագիտական խումբը հայտարարություն է պատրաստում համաձայնեցված, մեկ էլ առավոտյան օրվա առաջի կեսի որ քննարկում լինում է Նիկոլ Փաշինյանը ասում է, չէ, մենք բան չենք անում։ Այդ հայտարարությունը չենք ընդունում։ Այսինքն այն գլխից, լավ, եկեք այսպես ասեմ, ՀԱՊԿ-ի դեմ Փաշինյան Նիկոլի արշավը չի սկսել 21 թվականի մայիս 11-ին Սև լճից։ Սկսել է 2018 թվականին ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի ձերբակալությունով։ Հիշում եք այս զրույցը Քնչականի եւ Վանեցյանի, որ ասում է ոնց, ասում է մենք պետք է հիշում եք, չէ՞, նախնալսված որ խոսում են իրար հետ, ասում է Վանեցյանը զգուշացնում է ԱԾ-ի պետեր, ասում է ոնց այդ ՀԱՊԿ-ի դու հասկանում ես, ինչ ասում է, չէ, պետք է բան անենք, սրա հանկա պիտի այդ ամեն ինչը պիտի լինի։ Հա, նաև դուք էլ ճիշտ են, այո, ձեզ մոտից արգրավեցին ձեր տեխնիկան եւ այլն եւ այլն։ Հիմա այսինքն ՀԱՊԿ-ի դեմ կոնկրետ նպատակային, թիրախային, որպես ՀԱՊԿ-ը ինքը ռազմաքաղաքական կառույց է, վերպետական։
որի անդամ ես դու։ Հապկի դեմ Փաշինյանը սկսում է ոչ ավել ոչ պակաս անօրինական ձևով Յուրի Խաչատրյանի հապկի գլխավոր քարտուղարի նկատմամբ ձերբակալությունով քրեական հետապնդումով։ Մնացածները հեքիաթների դաշտից թե հապկը պուպուշա լանա Սամվել Կարապետյանը շատ ճշգրիտ բան պատասխան մտածում էին դե եթե տենց բան հայտնի գործարար է Ռուսաստանի Դաշնություն մի փրթե ուղարկել ենք մեկը պատին դեմ տա ասի ինչ ես ասում բա հապկն չի չեկավ օգնելու ուրեմն դու պիտի տարածքները տաս դու ասես գերի չպահես դու ասես ոչինչ գործ չունեք դրանից հետո էլ հայտարարես ասես քո շտաբի պետը հայտարարի ասի բա քաղցած կմնան հետ կգնան Մասնատված սարերի վրա դիերը շարունակում են հայ զինվորների այդ կանանց մասնատված մարմինները շարունակում են մնալ այդտեղ դրա մասին ոչ մի խոսք չկա այդ խոշտանգված մարմինները ոչ մի բան չի ասում ջերմուկի բարձունքների մասին է խոսքը դրա մասին ոչինչ չի խոսում ինքը մտահոգված է որ քաղցած կմնան դե լավ որ շատ քաղցած մնան կտանեն կկերակրենք այդպես էլ արեցին մի մասը գնաց մի մասը բայց չգիտես ինչ ինքը պիտի պայմանավորվի Ադրբեջանի տարածքները հանձնի դիերի հետ իր զինվորների դիակների հետևից էլ չգնա բայց պետք է հապկը գար այստեղ հապկին էլ նամակ չգրի մեկ էլ այս ամենն էլ ինչ անի ինչ չանի Սամվել Կարապետյանին դեմ տա կամ բթամիտ մասային հակառուսական քարոզություն տանի ասի տեսակ ռուսները ինչ արեցին արեք հավատացեք հեսա ձեր դուրն է գալու թուրքը հավատացեք ինչքան ուզում եք հակառուսականությունը թող մտցնի ձեր ուղեղի մեջ մտցնի Բագրատյանն ասում էր դու պրոբլեմ չունեք թուրքերը կգան ոչ մի պրոբլեմ չունեք Մակրոնը հաստատ չի գալու մեկը լինի Մակրոնի հետույքը պաշտպանի ամեն ինչից Մակրոնը այդ օրյա Մակրոն իր 11%-ով այսպիսի բան մեկ էլ Օլանդն է մի հատ ինչ որ կարճ փուլում եղել չկա այսպիսի նախագահ չկա ու այդ ինչեր են Անգլիայի վարչապետը չէ որ հիպին բանը լրագրող էր եղես թափթփուկի նման Բորիս Ջոնսոնը հիշում եք ինչ ասեց Պուտինը Բորիս Ջոնսոնը արդեն երբ որ գործողությունները սկսում են գնում են պայմանավորվածություններն ու բանակցությունները սկսած արդեն հրադադարը պիտի լինի ընդամենը 10 օր հետո ոչ մի բան պիտի տեղի չունենա ինչ որ բան են պայմանավորվում Բորիս Ջոնսոնը համոզում է Զելենսկուն ասում է մի արա եւ ճիշտ է ասում որտեղ է այսօր Բորիս Ջոնսոնը որտեղ է 1.5 միլիոն ուկրաինացիները զոհված որտեղ է Ուկրաինայի տարածքները որտեղ է հարցրեք Դու ճիշտ ասեց մի երկու անգամ ասել է իր խոսքում Պուտինը ասում է եւ որտեղ է Բորիս Ջոնսոնը այ որ գլուխը այն տհասի գլուխը որտեղ է Շարլ Միշելը վաղ ասելու եք այսօր Հայաստանը հանձնի Մակրոնը հեսա ձեր գլուխները լված էս եկավ էս կապիկություններն արեցին հիմա մի հատ էլ ինչ որ պարադա անելու երկաթները ցույց տա ասի Բանը Ֆրանսիան մեզ զենք է տվել հիման էլ քարրապատիկ հնգապատիկ Ադրբեջանը Իշը 6 միլիոնի մենակ բանը միլիարդի միայն պլոմբը վրան զենք է տվել Այդ հարստություն տվել այսա կգած ես դե դուք մարդը գիտեք երբ է խափվում մի հատ Մախմալբախ անով հրաշալի բան կա ռեժիսոր կա Իրանը ունի էլի այդ ինչ մի արտակարգ ֆիլմ էր sense նուր տակից ամեջ մարդը խափվում է միայն այն ժամանակ երբ որ մարդը ուզում է խափվել դուք խափված եք ուրեմն եթե ձեզ 1000-րդ անգամ խափում է Նիկոլը հիմա էլ Մակրոնի միջոցով հիմա էլ զենք է ցույց տալու իբր թե ֆրանսիացիները պիտի գան ձեզ օգնել ուրեմն դուք ուզում եք խափել դե եթե ուզում եք խափել գնացեք ինչի ուզում եք արժանացեք ճիշտ ասած պարոն Նահապետյան ինձ թվում է դե ես կին եմ այնուամենայնիվ կանայք ավելի բան են Ավելի բան են զգում էլի, ավելի սուր են զգում ինչ-որ բաներ, իսկ ու միայն ես եմ նկատել այս գգվանքը գրգիռը, էմոցիաները, բան sense, թե ամեն ինչ ցցուն էր, դուք ասեք երևի, որտեվ ես զարմացա, ինձ տպավորություն էր, որ Սամվել Կարապետյանը դու այդտենց էլի հայ մարդ է, գործանող մարդ է, չէ, որ ասեց իրար ես ինչ են արել, ինչ-որ մի ճիշտ ասած անշնորհ բառ է, չգիտեմ ինչ բառ է, կարող է սնկից հետո ասես, Զեյով ինչ-որ բառ ասես, չէ, հետո ճշտեցի թե այդ բառը ինչ է նշանակում Ասում եմ Մակրոնու Բաութանավականում Էդ եմ ուզում, ես իմ զե, ես իմ ինչ են անում իրար Բաութանավականում չի Գգվան Ուզում ոստվացի մեզ, ինչ է ուզում, ինչ է կատարում Այսինքն ենքան շատ է այդ հորմոնային ճիշտ բալանսի խախտում Ես նուրբ եմ ուզում արտահայտել էլի ներողություն Մակրոնի մոտ Չէ, բայց ինձ մոտ տպավորություն է, որ պարոն Երկուսի մոտ էլ, հա Դե իմ չեք ուզում ես ամեն ինչ ասեմ պարոն Նահապետյան հետ Չէ, բայց օրինակ Պաստորեն Սամվել Կարապետյանը, որ թվում է այս մարդը գործի մարդ է, ռեալ մարդ է Ինչքան ցցուն է եղել, որ անգամ Սամվել Կարապետյանն էր փշակաղվել Վստահ եմ, եթե Սամվել Կարապետյանը փշակաղված էր Մարիամ, երեք Մարիամ այնտեղ էր
Զզված էր, հա, զզվանք ապրի, դες նորմալ տղամարդիկ բնականաբար տեսնում են երկու տղամարդ ինչ որ sense բանա տեղի ունենում, բայց դա չդիմացավ, մարդը ասեց իրար զեյով ինչ որ բառ ասեց, ես իմ ինչ են անում, ասեց իրար, այս երկուսը, խնդրեմ։ Ինչ նկարը մեկնաբանը ասում խնդրեմ։ Չգիտեմ բան։ Ես կարծում եմ մեզ լսողներն ու դիտողները թող տենց մի 30 վայրկյան վայելեն այս համբույրները։ Մենք լուր մնանք։ Այ լավ էլի պարոն Սերը լրությունա պահանջում նաև։ Անկամ Սամվել Կարապետյանը արձագանքեց, հիմա ինչա դուք չեք ուզում արձագանքած, այ մարդ ասում ա ոնց որ Օթանավական զեյով ես իմ զեյով բառաս ես իմ ինչ եմ Ես օթանավակայանում այդ գրկախառնությունը, որ արդեն տրապի մոտ էր Մակրոնը բարձանար, չէի փոխվում իրարից։ Ինձ թվում էր սոսին ձեր կպած։ Ինձ նախ է տեսային թե որ նայեցի ռուսական աղբյուրներով, չեմ էլ հետևել որ ասենք Ռուսական աղբյուրներով ասել Ես էլ այդպես ուշադրի չեմ արել, ինչ են արել, անընդհատ այդ ասենք կադրը կրկնակի, երակի, քառակի տալիս են, ասի տենց հումոր են արել։ Մենք այդ բացեցի պաշտոնական նայում, բարձրացան չեն ուզում փոխվեն իրար։ Հիմա հասկացաք Բրիջիտը ինչերս տալիս։ Հիմա հասկացաք Բրիջիտի ընկերեկա ամբողջ աշխարհը գելա Բրիջիտի։ Իհարկե։ Իհարկե ընկեր Բրիջիտը ասես ինչ գիտեք ինչա կատարվել։ Հիմա դուք այս տեսարանին կոնկրետ ականատես եղաք։ Բա ինչ գիտեք այն վարագույրից են կողմ ինչ կա։ Այդ չգիտեմ։ Բա այդ Անան ինչի բաժանվեց։ Անանն էլ էր նեղված։ Դուք չնկատեցիք որ Անան ինչքան նեղված էր, հուզված էր։ Չնկատեցիք որ հայտարարեց այդ բաժանության մասին։ Ինչ գիտեք ինչ կա վարագույրից են կողմ։ Ասենք թե Սամվել Կարապետյանը ուժեղ զգացակ զգայական բաներ ունի զգացել է։ Չէ՞։ Ոնց ես եմ բանապետյան։ Լավ էր զգացել էր Սամվել։ Ես հիմա չէ, հիմա մարդիկ կարող սիրում են քաղաքական առումով, դուք ամեն ինչ դուք փորձում եք հիմա այս քաղաքական սերա։ Մենք էլ չենք ասում հիմա։ Բանապետյան, ես ուրիշ բան չեմ մտածում։ Քաղաքական սերա այդպես։ Ինչ եք մտածում որ բան, հա։ Ես ինչ մտածել։ Բառը գրում են, ասում են զեյով բառն էս ինչա, հա դե ինձ տա չէ այդ բառը արտասանել, հիմա սիրելի հետևորդներ ինչ եք ուզում։ Ձեր համար լսեք այնա Սամվել Կարապետյանը ամբողջ աշխարհով մեկ ասեց, հիմա պարտադիր է մենք այդ բառը կրկնենք ինչ են անում իրար, ես ինչ գիտեմ ինչ են անում իրար։ Բա որ այդ Բաղրամյան 26-ում իրար կող քայլելուց բան են արել, ինչ են ասում, ձերքի են բռնել։ Բացխեք ծիծաղում որ։ Ես չգիտեմ, գիտեք, այն որ ասում են ինչ ուզում եք արել ժինից, ես չգիտեմ։ Ես կարող եմ ձերքն բռնել Մակրոնը, ես Բաղրամյան 26-ի մոտ է։ Իր ձերք են բռնել։ Հիմա հույն ձերքը չեն բռնել, իր ձերք է։ Այսինքն երկու պետությունների ռազմավարական անվտանգային դաշնակցությունը այնքան մեծ է, որ այս մարդիկ այդ ուրախությունից, որ վերջապես մեկը մեկի համար փրկություն է, կամ Մակրոնի համար այստեղ գալը առաջին ջութակ խաղալը։ Պարոն Ապետյան, իրենք էլ չէին հավատում, որ մարդը հանձնել են, ծախել են Արցախը, տվել են, եկել են, մի հատ էլ իրանք էլ չեն հավատում, ես ինչա կատարվում։ Դուք sense բան տեսել եք, ծախել են Արցախը։ Հոկտեմբերի 6-ին Պրահայում ինչ ասում Մակրոնի մասին Փաշինյանը, ասում է Մակրոնը հանդես եկա բացառիկ վճռականությամբ եւ սկզբունքայնությամբ։ Ասում է ապի ինչ խոտ ես քաշել։ Ես էլ եմ ուզում տենց հանճարեղ մտքեր արտահայտեմ։ Չէ, ինչ անշանկում, այսինքն տարածքը հանձնվում է, Փաշինյանը գնահատում է։ Մակրոնը հանդես եկա Պրահայում բացառիկ վճռականությամբ եւ սկզբունքայնությամբ։ Այո։ Հիմա մի ուրիշ բան կա, Արցախի ցեղասպանության պատասխանատուներն են իրենք։ Եվ հիմա դա շարունակվում է, եւ եթե դուք շարունակեք խապված եւ մոլորված մնալ այս մահաբեր հմայքով, Մակրոնի մահաբեր ժպիտով, մահաբեր խոսքով, մահաբեր գգվանքներից, չգիտեմ ինչից որ դուք շարունակեք այսպես հիացած մնալ սիրելի ժողովուրդ, նույն բանը տարածվելու է Հայաստանի վրա շատ շուտով, որովհետև եթե հանկարծ դուք ալարեք գնալ ընտրության կամ գնաք ընտրության Նիկոլին կամ իր արբանյակներին ձայն տակ, ուրեմն իմացեք, որ շատ շուտով այն ինչ որ արեց Մակրոնը, Ալիևը, Միշելը Արցախի գլխին հանձնեցին, նույն բանը տեղի ունենալու Հայաստանի հետ։ Բայց եթե դուք չեք ուզում հավատալ, դուք շարունակում եք ձեր կենցաղով, ձեր սովորական առօրյայով, ձեզ ոչ մեկ չի կարող փրկել։ 7000 Սամվել Կարապետյան էլ գա։ Այս վերջին ուժեղ տղերքն են մնացել։ Վերջին ուժեղ տղերքը Ռոբերտ Քոչարյան գա, Սամվել Կարապետյան գա, ԲՀԿ գա, չի, ձեզ ոչ մեկ չի կարողանա փրկի։ Աստված ուղարկել է մեր ամենա տղերքին, ասում է, սենց
Սիրում է մեզ, էլի, Աստված մեզ սիրում է, պարոն։ Ողորմած է մեր հանդեպ։ Թե մեզ չի հասնում։ Մենք մեզ չի հասնում, այն ինչ որ Աստված մեր համար մեր պաշտպանությունը եկեղեցու նկատմամբ ցույց տվեց, որ այո, մեզ չի հասնում։ Այս պիտի ժողովուրդը sense լծված եսի ինչ աներ, չէ, եկեղեցու համար։ Քանի տենց, ասենք, մի 10 տասնյակ տենց ինչ որ մի 100 հոգի որ։ Հիմա քանի որ Ֆրանսիան կուրացիա է անում Հայաստանին եւ Հայաստանի կառավարչին, Ահավասիկ էս նկարը ինձ մոտ մեր օկտատերից համախոհներից մեկը եւս նկարադրել Ուկրաինային էլ կուրացիա անում Բրիտանիան։ Օրինակ Ստարմերը, որը ժամանակ առաջ եղել էր Կիևում, հանդիպել էր Զելենսկուի հետ, Վոլոդոմիր, սա իրական նկար է, մոնտաժ չի, երբ որ ճանապարհում է Զելենսկին Ստարմերին, շալվարի հետևի մասը պատրած է։ Սա մոնտաժ չի, իրոք մոնտաժ չի, այսինքն այս մարդը Զելենսկին ինքը պրոֆեսիոնալ թմրամոլ է, ընդ որում նախագահ եղած ժամանակ գովազդում էր նաև կոկային, ասում էր ամենալավ թմրամիջոցն է, զվարթապահում, չի քնացնում, ադեկվատությունը 100% է, խնդրում օգտագործեք ով թմրամոլ է, օգտագործեք կոկային։ Տեսանյութը կա, եթե որից մեկը կասկածում է, կարող ենք ուղարկել։ Եվ հիմա ասենք այսպիսի սեր կա Վոլոդոմիր Զելենսկի եւ Ստարմեր, այսպիսի սեր կա նաեւ արդեն գնացին Մակրոն եւ Փաշինյան։ Հիմա ինչ արենք։ Հիմա մի ուրիշ այստեղ ասեցիք տարիք չի ճանաչում եւ սեր։ Ես չգիտեի, պարոն Ահապետյան, ճիշտ ասած երեք եմ իմացել, զարմացա որ չգիտեի, բայց ինչի՞ պիտի իմանայի չեմ հասկանում։ Փաստորեն ինչ որ սնկի տեսակ կա, որ տենց ուտում են, թմրադեղի ինչ որ ազդեցություն է ունենում։ Հալյուցինացիաներ առաջացնում, իրոք, հա, այդպիսի սնկի տեսակ կա։ Դե ես դուք ինչ եք կասկածում եք, որ Սամվել Կարապետյանը ինչպիսի ինֆորմացիաներ կարող է տիրապետել։ Ես օրինակ չեմ կասկածում։ Եվ Սամվել Կարապետյանն ինչ որ այսպիսի Խի այն մի տոննա որ ավելցուկ կոկային ինչ կա դրանից հերոիներ կոկայիներ արդեն ես ինչ իմանամ աշխարհ տեսած մարդ է պարոն Ահապետյան ուր է այդ հերոինը հա օրինակ ասեմ հարցեք տալիս պատասխանն եմ ուրեմն բարձում է երբ որ Եվրոպայից որոշ ղեկավարներ եկել են Հայաստան ինչ որ այստեղ թատրոն կապիկություն խաղալու կարկառուն ԿՊԱ-ականներից մեկը գիտեք ինչ է ասում Սա բացառիկ բան է, Տիգրան Մեծից հետո նման բան չեղի, եվրոպական ոչ մի երկրների ղեկավար sense չեն եկել։ Ոչ Տիգրան Մեծի ժամանակ եվրոպական երկրներ կային։ Բայց այդ սնկից հաստատ Իրանն են ուղարկել։ Սունկ չի, այ որ ասում ես ուրա, այդ թմրամիջոցը միգուցե այն հա, էտել այդ թմրամիջոցը։ Որ Նիկոլ ինչ որ բան ունենա ուրիշի տա։ Պարոն Ահապետյան, Նիկոլը ինչ որ բան մոռացեք։ Շենքերով, կարծող շենքերի հարկերով բնակարաններով։ Մոռացեք, չի տարում։ Խի քաղաքապետը տնօրինում է դա։ Էդ հա, Իրան, բայց այն ինչ որ Իրանից, իրա ձեռք ընկած ինչ որ փողերից այդ, չգիտեմ, սնկից։ Հա, մենակ ինչքան օգտագործի։ Տոննա է։ Անա ինչ տվեց անգամ, այնա չեք տեսնում որ տված էր այդ տեղած չեղածից անան չեր նեղվի, չէ՞ ինչ։ Այսինքն ժլատ, հա։ Դե չգիտեմ, իր ընկերներին հարցրեք կասի։ Հիմա այս սնկի պատմությունն է շատ հետաքրքիր, փաստորեն 1 կիլո այդպիսի ինֆորմացիա ասեց մարդը, ներողություն, 1 տոննա սունկ է բերել այդ Չինաստանում փորձել է, ոգևորվել է, հետո բան արեց, ասես դատի եմ տալու, միջև է։ Ով ասեց։ Ուրեմն միջև է Նիկոլն ասում էր, դե խոսա, հենց սկսեց խոսել, ասում է դատի եմ տալու։ Իրան թվում էր թե բան։ Հա, հետո ասեց, ես այդպիսի ինֆորմացիա ստացել եմ, հիմա հաստատ։ Նիկոլը ինչ։ Հետ կանգնեց։ Խի, զրպարտություն է, անձի հեղինակությունն ու արժանապատվությունը Սամվել Կարապետյանը մի վարքյան այդ խոսքերով վիրավորել է։ Ասենք այսպես, եթե սուտ է, խի դատի չի տալիս արժանապատվության համար։ Հետ կանգնեց Նիկոլը։ Մտածեց կարող է փաստեր կա այդ սնկի եւ տոննայի եւ Չինաստանի մասին։ Ես կարծում եմ ավելի շուտ Այն էլ Նիկոլը, որտեղ իմանա, որ դիմացինը իրավական առումով խոցելի է, կեցված չդրսևորի, հետ կանգնի, լուրջ եք ասում, հավատացիք դուք, Իսկ ինքը նույն պահին իր թիվ 1 հակառակորդն է իդեպ։ Սամվել Կարապետյանը իր թիվ 1 հակառակորդն է սնտրա պայքարում։ Հետաբար եթե նա բաց թողում արել Սամվել Կարապետյանը եւ սխալ արել, առավել եւս վիրավորել է իր մրցակցի դեմս Փաշինյան Նիկոլի անձի արժանապատվությունը, հեղինակությունը, նույն պահին արդեն քրեական գործառույց կլներ։ Իսկ երբ որ Փաշինյան Նիկոլը հետ քայլ արել, ինչա նշանակում։ Ցույց տվեցին, որ ուժեղ տղա ենք, բայց նաեւ խղճով ենք։ Ոչ մի բան չենք անում։ Սուտ է, ուրեմն եթե Փաշինյան Նիկոլը հետ քայլ արել, ամենայն հավանականությամբ ինֆորմացիա ստացել, որ Սամվել Կարապետյանը տեղեկատվությանը ռեալ գործնական տիրապետում է։ Այդքան բան։ Ես այդպես եմ գնահատում։
Հետո ընտրարշավի հետ այսօր է չէ՞ սկսում ընտրարշավը, բայց ես կարծում եմ համատարած կեղծիկ է։ Փաշինյան Նիկոլ ընտրարշավը արդեն մի 3 ամիս է կատարում է։ Ինչի մասն է խոսքը։ Սեփական խաղի կանոններ է ընտրությունների հետ կապված։ Օրինակ, տեղեկատվություն տարածվեց սոցիալական ցանցերում, շատ օգտատերեր դրել էին, տարածել էին նաև լրատվամիջոցներ, որ Ոմն Սափյան, որը քաղաքապետ է, այդ որ բարձացել էր խոյակների վրա, մայրաթոռում հայրանքներով ինչ որ դուռ էր ուզում բացել։ Ուրեմն այս անձը գրել էին, որ կազմակերպությունը իր կողմից եւ այլն գումարներ է բաժանում քաղաքացիներին, կարիքավորներին, չէ՞։ Իսկ երբ որ Սամվել Կարապետյանի կամ Ռոբերտ Քոչարյանի համախոհները հերրախոսով խոսում են աշխատանքի մասին, ինչ որ լավ ապագայի մասին, դա դիտվում է որպես կաշառքի խոստացում։ Այստեղ սկզբունքը հետեւյալն է, ինչ կարելի է Զևսին, չի կարելի Եզին։ Այսինքն Փաշինյան Նիկոլի եւ իր թիմակիցներին կարելի է համատարած կաշառք, այդ թվում նաեւ գումարի տեսքով, այդ թվում նաեւ մարդկանց գործնականում խնդիրներ լուծելու խոստումներով։ Բայց եթե այս կողմը ընդհանրապես լավ ապագայի մասն է խոսում, դա դիտվում է որպես կաշառք ու մարդիկ անազատության մեջ են, այս բանը նստած են։ Այսինքն գրված օրենքները, որով բոլոր կողմերը եւ իշխանություն եւ ընդդիմություն հավասար խաղի կանոններով պիտի մտնեին ընտրապայքարի մեջ, այդ օրենքները գոյություն չունեն Հայաստանում։ Գոյություն ունի մի օրենք, Նիկոլը պիտի հաղթի։ Իր համար չափորոշիչ հաղթելն է։ Ուստի եւ պատական չի, որ հիմա երեք ես լսեցի հերոստատեսությամբ հմեկով, հմեք չեմ նայում, պատական մի տեղի, որտեղ հմեք էին նայում, ու լսեցի դա։ Ուրեմն ասում է, որ ինչ որ գումարներ են դրսից բերվում եւ տրվում են։ Հիմա հարց։ Այդ գումարների մասին ելով է ասել 2 օր առաջ արտաքին հետախուզության ծառայության տնօրենը Քրիստինե Գրիգորյանը, նույն ինքը Քիսուն։ Միպում Քիսու էր, որ վարչության պետ էր, հիմա Քրիստինե Գրիգորյանը։ Միպը մարդուրանքների պաշտպանի մոտ վարչության պետ էր, Արման Թաթոյանի մոտ էր աշխատում, էլի։ Եվ Ստամբուլյան կոնվենցիան նախանձախնդրորեն փորձում էր, որ Հայաստան ընդուներ, ինքն էր լոբինգ անում, նաև։ Այդ ես որ այդ պայքարի մեջ եղել եմ, ուղղակի իրեն գիտեմ այդ առում։ Հիմա Քրիստինե Գրիգորյանը հիմնավոր մտքեր է արտահայտում իբր հիմնավոր, որ Ռուսաստանից գումար է գալիս, նույն երկրի չի ասում ակնհայտ է, որ որոշ ընդդիմադիրներ նաև այդ գումարներից օգտվում են։ Հիմա ստեղծում է մի հատ թղթապանակ, որի մեջ աշճանաբար հավաքվում է ընտրակաշառք, դրսից գումար, ընտրակաշառք, դրսից գումար։ Իսկ այդ բոլորը հիմնականում ուղղվում է Սամվել Կարապետյանի եւ իր թիմակիցներին, այսինքն Փաշինյան Նիկոլի թիմ 1 մրցակցի դեմ։ Ինչի համար։ Ասեմ ձեզ ինչի համար։ Ընտրություններից այն ժամանակ, երբ որ քվեաթերթիկները տպվեն եւ Սամվել Կարապետյանի ուրեմն կուսակցությունը լինի համարով, ոնց որ Մոլդավիայում։ 2 օր առաջ արգելերուն են, որպեսզի ընտրություններին մասնակցի։ Հիմքը IAS ընտրակաշառքների ցուցակը եւ տարբեր երկրներից անօրինական կերպով ֆինանսավորումը։ Ես այս պահին Փաշինյանի կողմից իրականացվող եւ իրավաբանների եւ հայտարարություններով ես այդպեսի հետևություն եմ գալիս Սամվել Կարապետյանի կուսակցությանը թույլ չեն տալու մասնակցի ընտրությունների իշեք խոսքս։ Այս պահին այս քայլերը ասում եմ հիմնավորումը որան, ինչու չեն կարող։ Ինչու չեն կարող։ Որովհետև այդ պարագայում այդ մնացած 2-3 ընդդիմադիր ուժերն էլ կմիանան եւ ժողովուրդը դուրս կգա։ Դա էլ հարց է, թե ինչ կանի ընդդիմադիրը, բայց ես ասում այսօր ինչ որ այս կապիկությունը արվում է ընտրակաշառքի եւ դրսից փող Հայաստան ապօրինի ընտրությունների մասնակցության ինչ որ մի կողմին ֆինանսավորելու, որը գրանցված չէ այդ գումարները, սա ինչի համար են համատարած առօրյա սա մասն են խոսում։ Իրանք հող են նախապատրաստում, նորից եմ ասում, վաղօրոք չեն ասել, իրանք ընտրություններից 2 օր առաջ։ Ինչու՞, որտեվ անգամ ընտրողը երբ որ գնում է եւ օրինակ Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանը գրանցած է, չէ՞, բայց իշխանությունների որոշմամբ ինքը իրավունք չունի մասնակցելու։ Գրված է, մարդը նշում է այդ ձայնը փոշիանալու է, գիտեք, չէ՞, փաստորեն եթե չի մասնակցում, բայց ընտրողը նշում է ուժեղ Հայաստանի, կորում այդ ձայնը, ասկն փոշիանում է։ Հիմա եթե ընդդիմությունը Պարոն Ավետյան, տեսեք, հիմա իրանք երկու շատ վատ բան են անում, մեկը այն է, որ ասում են երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքը չի կարողանալու
շեմա անցնել։ Ես կարծում եմ սա safe PR է հատուկենարում։ Այո։ Եվ երկրորդն էլ անդադ տարածում են, տես մի ոգևորվեք Սամվել Կարապետյանը, որտեվ իրեն թույլ չի տալու։ Եկեք ասենք, որ նա էլ հաստատ շեմը հաղթահարելու է։ Եվ Սամվել Կարապետյանին էլ կարծիք չկա։ Սամվել Կարապետյանն էլ միջև վերջ գնալու է բոլոր դեպքերում։ Ես միտքս ամեն դեպքում ընդհատեցիք, ուրեմն տեսականորեն այն վատթարագույն սցենար։ Ես ասում եմ իշխանությունների քայլերը, որոնք հաշվարկել են։ Եթե փորձ արվեց, որ Սամվել Կարապետյանը չմասնակցի, օրինակ տեսականորեն, այդ դեպքում անդիմադիր մյուս երկու ուժերը կեցվածք են դրսևորել։ Անպայման։ Ես ինչի համար եմ այսօր սա մասին ասում, որ այդ երկու ուժերը նաև այսօր վանից 3-ով այդ սցենարը վատթարագույն սցենար, հա, ընդդիմության համար, այդ սցենարը պետք է պատրաստեն ինչ քայլեր։ Այդ միայն փողոցային պայքարը չի, միայն ընտրությունները բոյկոտելը չի։ Այլ տարբերակներ էլ կա, որի մասին ես օրինակ եթերով չեմ ասի, որը մասնագետներ հետ խոսել եմ, խորհրդակցել եմ եւ այլն, այլ տարբերակներ կա, որ հաղթական ելքնի եւ Գյումրի երկու տարբերակ աշխատի դեպ ասեմ։ Ասենք ինչու մի մոտեցումը կասեմ, տեսականորեն եթե Սամվել Կարապետյանը չի մասնակցում, Սամվել Կարապետյանը հրապարակավ ասում է, որ իր էլեկտորատին, ասում է ձայները տալիս եք այս երկուսին, Քոչարյան, օրինակ եմ ասում, Ծառուկյան։ Քոչարյան Ծառուկյանն էլ հայտարարում են, որ մենք հաղթանակի դեպքում վարչապետը Սամվել Կարապետյանն է։ Չէ, այդ պիտի չքննարկվի։ Հիմա նայ։ Այդ հարցը չի համար եմ ասում, տարբերակներ եմ ես ասում, այսինքն այսպիսի տարբերակներ կա եւ մասնագիտական խմբերը երեք ուժերի։ Այդտեղ հաստատ ձայներ կփոշիանա, անդիմադիր ձայներ, պետք է ամեն ինչ անել, որ այլ լուծումներ, դուք մեկն ասեցիք, գուցե դա պիտի քննարկեն, բայց այլ լուծումներ գտնեն, որտեղ այնպիսի լուծում, որ հանկարծ ձայները չփոշիանա եւ հանկարծ Նիկոլի մտքով չանցնի, որ պիտի գնա այն քայլին, որ Սամվել Կարապետյանին թույլ չտա ընտրություններին մասնակցել, առաջին վտանգավոր բանը մտքներովը չանցնի, պիտի մտածել, որ պիտի հասնել, նա ինքը պիտի վախենա այդ քայլին գնալ, որտեղ պիտի հասկանա, եթե հանկարծ ինքը գնա, այո, ինքը վախենա։ Ուրեմն անդիմության մյուս սցենարը նա է, որ Նիկոլ Փաշինյանին քարոզչական դաշտում եւ գետնի վրա մինչեւ ընտրությունների սկսվելը ինքը հասկանա, որ դա իր համար իշխանություն կարող արժենա, իշխանություն արժենա Սամվել Կարապետյանին թույլ չտալ մասնակցելու։ Շատ լավ, տեսեք, ինքը ընտրակաշարքի մասին խոսեցիք, երբ որ ընտրությունից առաջ ընդամենը 2 ամիս առաջ, սիրելի քաղաքացիներ, խնդրում եմ ուշադրություն, Մարիամ, դու էլ ուշադիր այս կտորին, ուրեմն, իրենց ծրագրում առաջիկա 5 տարում ոչ մի դրամ նախատեսված չի թոշակների բարձրացման համար։ Ուրեմն ինչ է նշանակում ընտրությունից առաջ եթե 10,000 դրամով բարձրացրեցին թոշակները, սա ինչ է նշանակում, ընդ որում ոչ բոլորի, սա նշանակում է ընտրակաշարք։ Նշանակում է ընտրակաշարք, կոնկրետ, նշանակում է ընտրակաշարք, հեծի աշխատակիցներին, հեծը խլել է, բարիս բուն իմաստով Նիկոլը խլել է Սամվել Կարապետյանի ձեռքից, այն մարդու ձեռքից է խլել, ով 350 միլիոն դոլար ներդրում է արել հեծում, հիմա խլելուց հետո, որ պիտի ինչ-որ աշխատանքներ տարվի, մի շարք, ապագայի հետ կապված, որ հետո վթարային եւ այլն ներդրումներ լինել, այս ամեն ինչը չի անում, սա նշանակում է, որ ապագայում, երբ որ վռնդելու են իրեն եւ հեծը նորից ճիշտ իրոջ ձեռքում է հայտնվելու կամ պետության ձեռքում է հայտնվելու, դեռ մի շարք խնդիրներ են առաջանալու։ Պետությունը իրականում վատ կառավարիչ է, այդ հայտնի բան է։ Հիմա որ խլել է, ես վստահ եմ, եթե մնա իշխանության, իր շներից ինչ որ մեկին է տալու ճակերտների մեջ։ Հիմա ինչ է անում, հեծի բոլոր աշխատակիցներին 30,000 դրամ է տվել հիմա։ Սա ինչ է կոչվում, ընտրակաշարք է կոչվում, դրա մասին չի խոսում։ Բայց հիմա ինչ էինք ասում, երեք էլ ասեցի, որ այս հարցը տան։ Ուրեմն Ֆրանսիայում այն սիրելի Մակրոնը ում հետ ինչ էր անում? Քաղաքական սիրով էր զբաղված։ Ում հետ զբաղվում էր քաղաքական սիրով, ուրիշ բան չմտածենք։ Մենք այդպես ասենք, պարոն Ապետյան, չմտածեն, որ մեր մտքով ուրիշ բան անցել, իրանք էլ ուրիշ բան չմտածեն։ Իմ մտքով անցնում է, այնինչ անցնում է։ Ես այդ որակում եմ քաղաքական սեր։ Ուրեմն Ֆրանսիայում նախագահը 20 անգամ շատ աշխատավարձ է ստանում թոշակառուներից։ Իսկ իր նախարարները 6 անգամ շատ աշխատավարձ է ստանում թոշակառուների գումարից։ Հիմա ուշադիր, այս նույն Մակրոնը, չէ՞, ինքը ստանում է 20 անգամ, Նիկոլի ինչքան է շատ ստանում թոշակառուներից 30 անգամ։ Նիկոլի նախարարները ինչքան շատ աշխատավարձ են ստանում համեմատած թոշակի հետ 20 անգամ պլյուս պարգևաճար։ Սա միշտ պիտի ասել, պարոն Ապետյան, որ սրանք ոնց ինչ սրիկաներ են եւ քանի, չգիտեմ, 100 անգամ
150 անգամ արդեն իրենց պարգևավճարներով ինչքան գումար են ստանում եւ ինչ վերաբերմունք ունեն թոշակառուների նկատմամբ, որ ինչ որ գրոշներ են տվել այս 1 ամսով թոշակառուներին, մոլորեցնելով հետագա իրենց ծրագրում չկա, հույս չունենակ, որ թոշակները բարձրանալու են։ Մինչդեռ գալիս են երկու հզոր մարդիկ, Քոչարյան եւ Սամվել Կարապետյան, որ խոստանում են կրկնապատկել, եռապատկել այդ թոշակը։ Օդի մեջ չեն խոսում, անգամ Սամվել Կարապետյանը մի հատ ֆոնդ է ստեղծել, որ աղքատության մեջ հայտնված մարդկանց համար, որ ինչ են ասում, հիմա որ տալիս են այդ 17000 դրամը, սոց Փաթեթ։ Չէ, ինչ գումար է կոչվում, սոցիալապես անապահովներին ինչ որ գումար են տալ, չէ, 17000, խոստացել է բոլորին տալ 150000 դրամ, փարոս է կոչվում, չգիտեմ ինչ է կոչվում, դա հիմա ինքը տալու է ամեն մեկին 150000 դրամ, հատուկ ֆոնդ է ստեղծելու, ոչ թե բյուջեից է տալու, չգիտեմ որտեղից, հատուկ ֆոնդ է ստեղծելու, իսկ քանի 100 անգամ է Ռոբերտ Քոչարյան իշխանության եղած ժամանակ բարձրացրել թոշակը, այդ կարծեմ շատ լավ գիտեք։ Խնդրեմ, պարոն Ավետյան, անցնենք երևի սրա հետ կապված, եթե բան ունեք թոշակների եւ կաշառքի հետ կապված։ Ես ընտրությունների հետ կապված ընդհանրապես մի ձևակերպում անեմ, մեր երկրի քաղաքացիները իմանան, որ հունիսի 7-ը մեր այստեղ ապրելու իրավունքին տեր կանգնելն է, եթե ոչ մենք այստեղ չենք ապրելու։ Գաղթականի ցուպը լավագույն դեպքում այստեղից դուրս են գալու, որտեղ թուրքական աշխարհը եւ բրիտանա-թուրքական Թուրան պրոյեկտը կայացրել է որոշում։ Այս տարածքը, որպես Հայաստանը թուրքական աշխարհի եւ Թուրանի մեջ խրված է, պետք է հանվի։ Ոչ թե ժողովուրդը տարածքով է դուրս տրվում, այլ ժողովրդին են դուրս տնում։ Տարածքը մնում է իրենց։ Եվ ավելի իրատեսական այդ տարածքի ժամանակավոր տեր կարգում են Ադրբեջանին, որի նախագահ մեր հայրենիքը, հայրենիքես մասը, ասում է դա իրենց արևմտյան Ադրբեջանն է, հեքիաթ չի ասում, իր բանակը մոտիվացված է, ժողովուրդը մոտիվացված է, շատ երկրներ օժանդակում են Ալիևին, որպեսզի դա կյանքի կոչի։ Հետաբար հունիսի 7-ը մեզ համար Սարդարաբադ է։ Թուրքը այստեղ դառնալու է տեր ու տնօրեն, թե մենք ենք մնալու այստեղ տեր ու տնօրեն։ Իդեպ ես մերթ սրա մասին ասում եմ, եթե ճիշտ ժամանակին գնահատվեր Արցախում Արցախի ռազմաքաղաքական եւ կառավարչական էլիտայի կողմից, որ ինչ արհավիրք է գալիս մինչեւ 20 թվականի, որի մասին բարբերաբար զգուշացնում ենք, կարող է եւ ես չեմ ասում, որ 100%-ով, բայց մեծ հավանականություն կար, որ Արցախում այլ իրավիճակ լիներ եւ հայությունը այնտեղ մնար։ Զգուշացնում ենք, որ թուրքական աշխարհը ինչ կարող էին անել, եթե այստեղ դավաճանված էր, որ Ռոբերտ Քոչարյանն էս ֆիլմում էլ ասում, այդ պատերազմում մենք հաղթելու էինք։ Ծխված, բան պատերազմ էր սա։ Այո, այդ պատերազմում մենք հաղթելու էինք։ Հիմա հետաբար եկեք արձանագրենք, եթե մեր ժողովուրդը, մեր ռազմաքաղաքական էլիտան, նրանք ովքեր որ արած ունեն, ազատագրել են, պաշտպանել են, եթե իրավիճակը համարժեք չգնահատեց, ցավոք սրտի մեզ վատ ճակատագիր է սպասում, գաղթականի նվազագույնը։ Հետաբար տեր կանգնենք մեր հայրենիքին, մեր ներկային, մեր ապագային։ Նա ով խաղաղությունից է խոսում, պատերազմ բերող է։ Նա ով կայունությունից է խոսում, անկայունություն, թշնամություն, ատելություն սերմանող է։ Այդպես է։ Եվ այդպիսի մի ուժ կա, որի կարգախոսն է տեր կանգնենք խաղաղությանը։ Չէ, աբսուրդ է, չէ, այսինքն ավելի կոնկրետ էլի պարոն Ահապետյան, ԿՊ-ն ասում է տեր կանգնենք պատերազմին։ Այս մարդը առաջին պատերազմին է տեր կանգնել, երկրորդ պատերազմին է տեր կանգնել, երրորդ պատերազմ տեր կանգնելը որն է տեր է կանգնում եւ ասում է ես շարունակում եմ Ադրբեջանի հետ ինչ որ բաներ պայմանավորվել եւ ապագայում կերտել, ճիշտ է։ Ադրբեջանի հետ կերտել ինչ է նշանակում։ Նշանակում է նոր պատերազմ, նոր ավեր, նոր հանձնումներ։ Եթե պատերազմը, իսկ եթե ոչ կա, տարբերակ կա։ Հայաստանը ամբողջովին հանձնում է Ադրբեջանի տնօրինությանը։ Մենք դառնում ենք Ադրբեջան պետության ինչ որ մի մարզ։ Բնականաբար շատ փոքր թվականակով ազգային փոքրամասնությամբ եւ ավելի մեծ ադրբեջանցիներով։ Քառագլուխ պատերազմի Նիկոլը 4 պատերազմ բերել է, ասում է տեր կանգնենք խաղաղություն։ Դու ինքը պատերազմի խորհրդանիշ է։ Ոտքից գլուխ պատերազմի խորհրդանիշը Հայաստանացնել հանձնողը ասում է բանը եկեք տեր կանգնենք խաղաղության, այնտեղ ուրիշ կարգախոսներ էլ կար, պարոն Ահապետյանը փոխանցեց քիչ առաջ։
Երևի արժի չէ, պարոն Ահաբեկյան։ Այո, թող մեզ լսողներ, քանի որ այսօրվանից արդեն դուք իրավունք Արդեն եք բարձ է, դրա տեր մասին, կանգնել խաղաղությանը, տեր կանգնենք պատերազմին, տեր կանգնենք Նիկոլն ասում է, տեր կանգնենք Հայաստանի կործանմանը, տեր կանգնենք արդեն տերական, ինքը կոնկրետ արդեն, երբ որ Նիկոլը հայտարարեց Արցախը Ադրբեջան է, սիրելի հայրենակիցներ, ինքը տեր կանգնեց Արցախի կործանմանը։ Եթե հիմա ասում է մենք Ադրբեջանի հետ գնում ենք խաղաղության, նշանակում է ինքը տեր է կանգնում օկուպացված Հայաստանի տարածքներին, ճիշտ է։ Ինքը տեր է կանգնում, որ Արցախը Ադրբեջանը այնքան պինդ ու ամուր լինի, որ ընդհանրապես խոսակցություն չլինի Արցախի հայության վերադարձի մասին, Բաքվի, Սումգայիթի ջարդերի կոտորածի մասին ընդհանրապես չխոսենք, վերադարձի մասին ընդհանրապես չխոսենք, փոխհատուցան մասին ընդհանրապես չխոսենք, հələ դեռ դա մի կողմից, մյուս կողմից էլ նորավերի մասին։ Ռոբերտ Քոչարյանից գլխավորած Հայաստան դաշինքի քարոզարշավը սկսում է Էջմիածնից, այսօր ժամը 6-ին միասին կարող ենք։ Սա կարգախոսն է Ռոբերտ Քոչյանի գլխավորած քաղաքական միավորի։ Ես կրկին կոչ եմ անում, թեև ես կեցված դրսևորել եմ, բայց այսօր ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիան 3 միավորների շուրջ պետք է լինի, Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան ղեկավարած միավորների։ Կարող են նաև այլ նախասիրություններ լինեն, բայց կարծում եմ իրավիճակի փոխող այս 3 ուժն է։ Եվ իշխանությունը իդեպ վախում է այս 3 ուժերի համատեղ պայքարից եւ եզրափակիչում ձայների միավորումից։ Դա համար առաջին իսկ օրվանից ասեց մենք թույլ չենք տա Գյումրի 2 տարբերակը։ Իսկ Գյումրի 2 տարբերակ հենց սա է։ Ուժեղ Հայաստան շարժումը հայտարարել է, որ բացարձակ հաղթանի նպատակ ունի, սակայն նրա առաջնորդ Սամվել Կարապետյանը չի մասնակցում, արդեն սա նշանակում է անհավասար պայմաններ են դրել, շարունակում է մնալ տնային կալանքի մեջ, բայց այն որ ինչ որ մեկ ընդեղից դուրս է տալի խոսի, դե մի հատ ազատություն դուր թող թոմտի մարդկանց մեջ տեսնենք ինչ է լինելու, վախեցած ես Նիկոլ, այդ որ մեծ, եթե վախեցած չլիներ, երեք ասում եմ քանի անգամ եթեր ամտե, գիտեք, չէ՞, գժվել է, ինչ է։ Հիմա այդ սունկը կա, թե չէ, պարոն Նահապետյան, կերել է, ուտում է։ Չիմանա։ Չէ, իրա, որ հետևում եք։ Դե ինքը բական ակտիվ անձնավորություն, ասենք, ինքը օրը 20 անգամ էլ կարա եթեր մտնի, ինքը դե խնդիր չունի։ Սունկը ուտում է, թե չէ։ Այսինքն ուզում եք ճշտել ուտում է, թե կուլ է տալիս, ծավում է, թե չէ։ Չգիտեմ, որ ասենք այտենց մտնում այն, ուզում եմ հասկանալ, հիմա այդ սնկի ազդեցության տակ է, թե ինքը տենց։ Չէ, դա ինքը ակտիվ երիտասարդ է։ Այդ ո՞նց է, այդ ինչը որ իրա բանա, իրան պետքա այդտեղ հասկանում է, իրան գժիտեղ չի դնում, չէ, ասենք չի գժիտեղ քեզ չես դնում, ազատություն տա Սամվել Կարապետյանին, արդար պայմաններ, հավասար պայմաններ լի մտնի պայքը, դե քեզ գժիտեղ դի, որտեղ որ պետք է իրան գժիտեղ ա դնում, որտեղ որ պետք է շահը դա պատկերացնում։ Հիմա անձնական շահն է, էլի պետական շահը չի։ Պարզունակ հարց եմ տալի, այդ անտեր բանը ուտումա թե չէ, ինչա։ Հարցում արի, կառավարություն։ Խելացի։ Նազելի Բաղդասարյանն հարցում արեք։ Այո, հիմա այդ սունկը կերելա թե չի կերել։ Կարող է մասնակիցը Նազելի միասին սունկը իր մեջ ասում է պարունակում է ինչ որ թմրա ինչ որ միջոցի, այո։ Էֆեկտ։ Այո, դե հալյուցինացիան դրանից է, էլի։ Դի աշկես Տիգրանն էլա ոնց որ կերել Ավինյանը, որ ասես Տիգրան մեծից, չէ։ Ասեցիք պարոն Ծառուկյանից խոսեց պարոն Ծառուկյանը։ Պարոն Նահապետյանի իբրև բան ասեցիք։ Խինա չի ուտում։ Հիմա ասում են գլխից։ Այն գլխից ուտում է։ Հայ ազգային կոնգրեսն է մասնակցում, Խելամիտ ուղի եւ այլն, եւ նաեւ մյուսները մի քանի էլի ուժեր կան, որ այսպես մասնակցում են այս կարգախոսով։ Մի բան է ուզում հիմա ցուցադրել, տեսեք, որպեսզի տեսնենք ինչքան այսանք անմարտկային են, հումանիզմից զուրկ։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Այս միլիարդների մեջ Նիկոլը եւ իր թիմը միլիարդների մեջ այդ սարսափելի, այդ դժողքից բարես բուն իմաստով այսպես վերադարձավ Վիգենը մեր հայրենակից Լիբանանահայ եւ այսօր մեկ այլ երկրում ինքը պիտի, չգիտեմ, ամենափայփայված եւ պաշտպանված մարդը լիներ։ Դուք տեսնում եք, չէ, որ իր պարանոցին բան է կապած, սա նշանակում է, որ ինքը խնդիր ունի, այսինքն կոտրված է այնտեղ ինքը ի վիճակի էլ չի առանց դրա իր պարանոցը, ինչ ասեմ, չլեզել չի պատտում, ասեմ, թե ինչ վիճակում է այս մարդը, այս ամենով հանդերձ մի տականք կար է, այն Ռասիա մոլի կողմերում պատտվող թափթփուկ վիժվածք լարփազգի, ասում էր Բաքվի բանտերում
շատ ավելի լավ են պահում, քան թե այստեղ։ Այդ լրբազգուն իսով մեր սիրով ադրբեջանցիները կտանեն առանց լողացնելու, էլ անգամ լողանացնելու, կփայփայեն կսիրեն, մի հատ արժեր որ գնա, տեսնենք թե այդ Բաքվի բանտում ինչ է լինում եւ Վիգենը իր վիճակն է ներկայացնում, կարծեմ արժե որ մենք էլ սա ցուցադրենք եւ փոխանցենք թե ինչ են անում Բաքվի բանտում եւ այս մարդը այս ապիկար սրի կաների իշխանության ժամանակ վերադարձել եւ ինչ պայմաններում է սոցիալական։ Եվ ավելացնեմ, հիշենք նախկին ֆիլմերի նախկին հերոսին, որ ասում էր մեր երկրի երաշխավորը անվտանգության ով է Ադրբեջանը, հիմա Ադրբեջանի երաշխավորությունն է։ Շատ լավ հիշեցիք։ Նայենք Ալենն ասում էր ոնց է երաշխավորում։ Այո։ Որտեղ որ հնարավոր է ունենալ գոր։ Գերությունից վերադարձած լիբանանահայ Վիգեն Էուջեկչյանն է։ Սոցիալապես ծանր վիճակում է հայտնվել։ Նույնիսկ բնակության վայր չունի։ Պատկան մարմինները Վիգենին օգնելու փոխարեն մի դռնից մյուսն են ուղարկում եւ այդպես էլ ոչնչով չեն օգնում։ Տեղում են օրմանդեղ ու ասում են «Ադի ջերմուսին կենա»։ Բժշկական թղթերով է եկել։ Պատմում է, ամբողջ հիվանդությունները ձեռք է բերել Բաքվի բանտում։ Նախկինում ոչ մի առողջական խնդիր չի ունեցել։ Տանջությունը, բանը, կոնշտանու, ամեն դեսագով, որ սանդի վրա նստիլը, ասապաները։ 2016 թվականից Վիգենը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Մեքենա էր ձեռք բերել բանկով, արագ սննդի կետ ուներ։ Կորոնավիրուսից հետո էր տեղափոխվել Արցախ։ Գերության ողջ ընթացքում չի կարողացել վճարել մեքենայի վարկը։ Հիմա հարկադիր է ընկած։ Պետությունն այստեղ էլ ոչինչ չի անում։ Ես ասում եմ Արցախ քաղաքապետարան, որ մարեն ասելու։ Ես արշավի անունը բանից վարչապետի գրասենյակին հրացանեց մի շաբաթ առաջ, ասում եմ ասանասանք ու մատոցակա, ասում է հա լուրունի, եթե որ լուրունեք դարմա դվեք կոնի փողը, որ ատոմպերեն կոնի տաքսի աշխարի պաման եմ հաց ստող անեմ։ Վիգենը նաև դեղորայքի խնդիր ունի, լսողության սարք ձեռք բերելու անհրաժեշտություն, սակայն միջոց չունի անհրաժեշտ բուժում ստանալու համար, ըստ նրա, այստեղ էլ պետությունը ոչինչ չի անում։ Պահանջն է հնարավորություն տան ապրելու, գոնե այն նվազագույնը տան, ինչ ունեցել է մինչև գերությունը։ Տնազարը բանանջում են գրում։ Եթե որ իրենք են գալում, կոնը մի ծևով օգնություն, որպես ես կուտամ ամենամից մնաց, че ես կաշխարին, մենք ընդանիքով կաշխարին կվճարենք, բայց ծևով որ իրենք մեզ ասեն աստեղ գարաս մասնավճարներով վճարել, ես խնդիր չունեմ։ Փաստացի 5 տարվա տառապանքից հետո Վիգեն Էուջեկչյանը վերադարձել է հայրենիք, հույսով, որ այստեղ կկարողանա նորից սկսել կյանքը։ Սակայն իրականությունն այն է։ Ինչ ավելացնես այս ամեն ինչին։ Այս կամից հետո եթե ինչ-որ մեկը պատրաստ է չգնալ ընտրության կամ գնալ եւ այս ազգակործաններին ձայն տալ։ Ես մենակ մի բան ունեմ ասելու հույսով, համբերենք 20-25 օր հույսով, որ Սամվել Կարապետյանի նման մեկը կամ Ռոբերտ Քոչարյանի նման մեկը կգա իշխանության եւ մեր հայրենիքը կունենա այն ինչ որ ունեցել է, առնվազն արժանապատվությունն ու այն զարգացումը ինչ որ ունեցել ենք։ Ուրիշ բան չկա ավելացնելու, պետք է համբերել 25 օր, հավատալ, գնալ մասնակցել այս ընտրություններին, պայքարել այս ընտրությունների համար, իմիջիայլոց մեկ այստեղ փորձել է քննադատել, ասում է դե Ռոբերտ Քոչարյանը ոնց հավատանք բան իմպիչմենտի փոխարեն գնաց։ Ասեմ իմպիչմենտի մասին խոսացող ինչ որ գործիչներ, որ տենց իրանց երևակայում են այստեղ այնտեղ ընկած։ Հիմա իրանք շատ ակտիվ մասնակցում են ընտրություններից, իր ամենաակտիվ մասնակցողն էլ հիմա նաև ինչ որ ցուցակում է եւ գնում է ընտրության, հայտարարում էր, ասում էր, եթե գնանք ընտրության, դա ամենասխալ բանն է լինելու։ Այնպես որ տենց կես մետր մտածող կամ մի քիչ ավելի կարճ մտածող մարդկանց շատ բան մի արեք էլի։ Շատ մեծ ուշադրություն մի դարձրեք, որտեղ դրանք տենց կես քայլ բան առաջ մտածող մարդիկ են, բայց հենց որ պետքա գալի, պետքա իրենց բան, մի անգամից այդ իմպիչմենտ բան ամեն ինչ կթողեն, կգնանք կմասնակցեն ընտրությունների։ Հետևաբար, եթե այդ մարդկանց գործողությունները այն ամենաշահագրգիռ մարդկանց հայտարարությունները, որ հիշեք եւ այսօր տեսնեք, թե ինչ են անում, ինչ երանդով են մասնակցում եւ ցուցակի մեջ են գրում եւ ինչպես են մասնակցում, կհասկանաք, որ դա իսկապես աբսուրդի ժանրից էր կամ սխալ բան էր, այնպես որ սխալ եք դուք այս առումով։ Եվ մանկապղծության թեման վեդիում ինչ որ տեղի ունեցավ, խնդրեմ պարոն Ահապետյան։ Հետաքրքիր որ իրապա համակարգ հիմա մատա թափ տալիս, ասում է մի քաղաքականացրեք է։
Կարող են Ուրեմն վստահաբար, եթե չլնեին մի քանի քնչականի պետն է։ Մի քանի անձանց նախանձախնդիր հետևողական եւ պրոֆեսիոնալ մոտեցումը ու իրավական բնույթի հարց է Խայտարակությանը լսեք քաղաքականացնել նշեմ որ այս քրեական վարույթը հենց անմիջապես օպերատիվ հետախուզական միջոցառումներ երբ որ հետաքննական մարմինը ոստիկանությունը այս անձանց հետ ի սկզբանե բացահայտել է, ի սկզբանե բերել ներկայացել է քննչական մարմինը, այս առումով դեպքը կոծկելու, թաքցնելու եւ ինչ-որ այդ նպատակ չի կարող լինել եւ չէր կարող լինել։ Սա իհարկե ասենց արհեստական իմ կարծիքով հանրային հնչեղություն տրվեց, չգիտեմ նպատակը արհեստական։ Ուրեմն սույն անձնավորությունը ժամանակի տարածության ուրեմն իրականությունը կորցել է փետրվարից մինչև մայիսի սկիզբ, այսինքն մայիսի 4-5-ը, քանի ամիս է անում, 2 ամիս անցել է։ 2 ամիս սրանք կոծկում են, 2 ամիս։ Դեպքը դեկտեմբերին է։ Դեկտեմբերին, փետրվարին կեցված են դրսևորում։ ապրիլ 4-րդ ամիսն է։ Եվ պարզում է, որ լավ հիմա սա ինչ ասես։ Տիպիկ Նիկոլի թիմի անդամ է։ Ասում են սատանան ստության հայրն է, Հայաստանի վրայով որ անցնում է, ասում է, այս տարածք ես չգնամ, էլի, այստեղ կարգին ասող կա, տղերքը ստեղ են, ասում է, Հայաստանում անելիք չունեմ։ Ուրեմն 4 ամիս է դեպք եղել է, դպրոցի տնօրեն, նախանձախնդիր, մենք ասենք ինչպես իմացանք, ով որ կոնկրետ զբաղվում էր, լրագրող Սյուզի Բադոյանը, մանրամասնորեն գիտեր, ինքը հետամուտ ամեն ինչ գիտի եւ այլն։ Եվ պարզում է 4 ամիս սրանք պատես են տվել, դպրոցի տնօրենն է իմացել, որ այդ երեխաների հետ կապված խնդիրները համագյուղացիները իմացել են, շատերը։ Պարզում է իրապահ համակարգը չի իմացել, այդ բռնաբարված դերատի աղջնակի հորեղբայր իմացել է, գնացել է պատիվ արժանապատվություն պահելու։ Այդ մանկապիղծներից մեկի նկատմամբ փոքր դանակով։ Անամոթ էլի, Հիմա ես սրանց խոսալը նայի։ Սա քնչականի Ես ուրիշ ասելու չունեմ։ Բայց այստեղ ուրիշ բան էլ կարող է լինի։ Եթե նորմալ հենց իշխանապողություն եղավ, այս հարցը եւս օրակարգային պիտի դառնա, որտեվ մանկապղծությունը, օրինակ ես կարծում եմ, քրեորեն պատժել են արարք պիտի լինի, որտեղ եթե իսկապես ապացուցվում է անձի մեղքը, ծմահ գնա։ Հայաստանը չունի մահապատիժ, հոտվածով ծմահ գնան եւ հետաքրքիր որ այդ մանկապիղծը ում վրա որ կասկածել են ով այդ տաքսու վարորդն ա եղել եւ այլն այդ գործով ձերբակալվել է քրեական գործ են հարուցել հետո տակով են այլն թեթև մեջ բաց են թողել տարիներ առաջ 5 երեխա էլ ունի իբր եւ ամուսնացել է այն անձետ ում հետ ուրեմն զբաղվել է նա երեխա ժամանակ սեռական հարց այսինքն ստիպել են այդ ծնողների բան հետաքրքիր պատմություն չի հիշեցնում ոնց որ հիշեցնում է եւ հետաբար երբ որ ճշտվի կարող է ճշտվել օրինակ ինչու վեդիոյում այս գործը ծածկադմփոցով փորձում էին փակել ակնհայտ է 4 ամիս իրապահ համակարգը այն էլ մանկապղծության դեպ եւ Նիկոլը դրա մասին ոնց կարար չիմանալ խեղճ տղա ոչ մեկ չի զեկուցում Ճանջը տզում է Նիկոլ Տիման այդ որտեղից այդ ճանջ չէ ինչ ասեց Ինչ ասեց Դե բան էլի տես ծածկ Ձեռի հետ Այո հա Այո իրավաբաններ են բացահայտել Ուրեմն դեպրոցի դեպքը եղել աղմուկ է բարձրացել 3 ամիս ծածկադպրոցի Միայն Սյուզի Բադոյանի աղմուկից հետո ասում եմ մեր իրավաբան ձեր քո իրավաբանները որ բացահայտած լինեն ամբողջ օրը սպանություն բռնաբարություն չգիտեմ ինչ թալան առևանգում Քրոնիկան օրվա մի հատ հետևեք եւ կհասկանաս թե ինչ թյուրիմացություն ես դու ինչ թյուրիմացությունա քո դրած ներքին գործերի նախարարը էլ չեմ ասում են իրավապահ համակարգի մնացած թյուրիմացությունները բա այդպես է սիրելի հայրենակիցներ երբ որ փողոցից բերած թափթփուկին ասում եք ինչ է կարգախոսը որներ որ եկան դամդամփու մեկ էլ չէ պատի ինչ էր գրած դուխով հա դուխով Էլ չեք ասում, չէ։ Իմիջիայլոց մի մարդ չես գտնի, որ ասի 2018-ին պաշտպանել եմ Նիկոլին։ Բոլորը։ Էսա որ վռնդե, պարոն Հապետյան, էսա որ վռնդվի, չէ։ Բոլորն ասեն, ինչ եք խոսում։ Մենք ամբողջ կյանքում աղոթել ենք Սամվել Կարապետյանի ու Ռոբերտ Քոչարյանի։
Ինչ եք ասում, ասեք որ ասել ես դու Նիկոլական ես եղել, ասում ինչ եք խոսում, ես այնքան եմ աղոթե Սամվել Կարապետյանի համար որ գա պայքարի, Ռոբերտ Քոչարյանն էլ որ գա շարունակի պայքարի, սա աղոթել եմ ամբողջ կյանքում դրա համար։ Հիշեք, որ 28-ին, այն որ երկաթի կտորներ ա ձեզ ներկայացնելու շքերթի ժամանակ, հիշեք այն 6 միլիարդ զենքի մասին, որ Սերժ Սարգսյանի ժամանակ կար, որ սենց հանձնեց, պլոմբը վրան չբացած, հանձնեց Նիկոլա Ալիևին եւ Ալիևն էլ էր զարմացած, որ կարող էր ասեց հասկացանք ինչ որ գումար ենք տվել, չգիտեմ ում, բայց այս բան Եվ որ այդ ամեն ինչը կարելի է պայթեցնել ընդհանրապես։ Ոչ մի չես ասում։ Իհարկե։ Պայթեցնել ականապատում ես։ Չէ, բայց այդ դրախտային Արցախը որ հանձնում եք այն գյուղերը, հիշում եք ինչ արեցին, բանում են գյուղում, ասեցին մեկը թանկարժ տունը այրի, տեսեք ինչ են կանելու ձեզ։ Այդ ինչի արեցիր Նիկոլ Ալիևի համար։ Այդ ինչ նվեր էիր տալիս։ Գյուղերը sense դրախտային քաղաքները, դրախտային նվեր էիր տալի, ասում էր հանկարծ մի բան չայրեք։ Փառավորված Ալիևը գան նստի։ Այս մարդը երկու մարդուց է վախենում, Ալիևից եւ Պուտինից, վերջ։ Ուրիշ ոչ մեկից չի վախենում։ Գրում են գալիս է այստեղ։ Դե Ալիևին իսկի գնալ է պետք է դմփացնում է գլխին։ Ինչ որ պետքա հասկացնում է, ասում է։ Եվ ինչ է կատարվում հարևան երկրում, պարոն Նահապետյան, խնդրեմ։ Ուրեմն ես գիշեր փաստորեն ամերիկյան ռազմական նավ է հրթիռակոծվել, լուրջ վնասներ է կրել, ինչու որտեղ ամերիկացիները փորձել են ինչ որ տանկերներ, այսինքն նավթով լեցուն նավեր, փորձել են առանց իրանական կողմի թույլտվությամբ օրենսդրությունից անել։ Դե իրանական կողմն է զգուշացել է, ես եմ այստեղ որոշում։ Եվ այնտեղ մի քանի կղզի կա, այդ մի կղզու նկատմամբ Միացյալ Նահանգների օդուժը որոշակի գործողություն է արել, հրթիռակոծել է։ Դե իրանական կողմը համարժեք պատասխան տվել եւ Միացյալ Նահանգները կորուստներով այդ նավը բական լուրջ վնասվածք է ստացել, իրենք նահանջել են, հետ են գնացել։ Հիմա գիտեք խնդիրը հետեւյալն է, շատ պարզ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը մի շաբաթ հանդիպելու է Չինաստանի ղեկավար Սի Ցզինպինի հետ։ Ինքը չի կարող առանց, այսպես ասենք, կամ պատերազմը պետք է շարունակվի եւ ինքը չգնա այդ հանդիպմանը, կամ պատերազմը պետք է կանգնի, ինչ որ պայմանագիր ստորագրեն Իրանի հետ, որտեղ ԱՄՆ նախագահ հրապարակավ ասի ես հաղթել եմ, ասենք այսպես 24 ժամ անընդհատ կրկնա, որ ինքը հաղթել է։ Որտեղ հակառակ դեպքում այդ բանակցությունների ժամանակ չինական կողմը բավականին շահեկան դիրքերում է, երբ Միացյալ Նահանգները փաստորեն խրվել են այս իրանական ճահճի մեջ, չեն կարողանում դուրս գալ, դեմքը փրկելու խնդիրը, նոյեմբերին ԱՄՆ-ում կոնգրեսի միջանկյալ ընտրություններ, որտեղ հանրապետականը բավական մեծ հավանականություն կա որ պարտվեն, իսկ այդ նշանակում որ դեմոկրատները հաջորդ օրից սկսելու են իմպիչմենտի գործընթաց։ Եվ հետեւաբար հիմա Միացյալ Նահանգների ղեկավարության համար բավականին դժվար օրեր են սպասում։ Այսինքն իրենք իսկապես չգիտեն, Իրանն էլ հետ չի կանգնում եւ ճիշտ է անում, հաղթած երկիր է։ Ըստ տաղավարից եմ շնորհավորել Իրանի ժողովրդին ռազմաքաղաքական ղեկավարությանը փայլուն հաղթանակի երկու միջուկային տերության ծնկի բերելու համար, որտեղ հավատավոր ժողովուրդ են, այնտեղ մի ժողովուրդ չի, ազգային շատ փոքրամասնություն է կրոնական կան, հավատում են եւ աստվածասերեն եւ հայրենասերեն։ Այս է իրանց ուժը, մնացածը տեխնիկական խնդիր է։ Մեր մեջ փորձագիտական կար, եթե սա շարունակվի շրջափակումը 4 ամիս խորքային սոցիալական տնտեսական ճգնաժամի առջև է Իրանը կանգնում։ Աշխարհը թող մտածի, ուրեմն Իրանը հիմա այս լրացուցիչ տեղեկություն տա։ Իմիջիալոց նաև երկրորդ ծրագիրը դա է, հասցնելով այդպիսի ծայրահեղության ներքին ընդվզումներ հասունացնել Իրանում, հասկացան որ պատերազմը ինքը միավորում է ժողովրդին, բայց այդպիսի լարվածություն կարող է այդ լարվածությունը սոցիալ-տնտեսական դիմանան 2 ամիս 3 ամիս։ Այո, կարող են, դա արևմուտքը չի, որտեղ օրվա սնունդը մի քիչ պակասում է, վառելիքը թանկանում։ Բայց մարդ են, չէ, պարոն Նահապետյան։ Իրենք նախ մարդ են, որոնք հավատում են Աստծուն եւ այդ պատվիրաններով են ապրում։ Որտեւ իրանց համար հայրենասիրությունը, աստվածասիրությունը դատարկ հնչյուն կամ կենաց չի, ոչ էլ ձև է։ Իրանք փարիսեցի չեն։ Եվ իրենց հոգևոր առաջնորդները կյանքը ցույց տվեց ամենաասկետ կյանքով ապրող մարդիկ են։ Իրենց երկրի նախագահ Ահմադինեջադը նախագահ այլևս չեղավ, որ եղել էր Թեհրանի քաղաքապետ, երկրի նախագահ, գնաց գյուղում խաշնարարությամբ էր, անասնապահությամբ էր զբաղվում։ Իմիջիալոց ֆիլմում շատ ուշագրավ բաներ կա Լարեջանի հետ կապված, երբ որ բացվում է սահմանին նավթային ինչ էր կոչվում դա
գազամուղը երբ որ բացում էին, նաև ասում է ուշագրավ էր էլի դիտարկումները, որ Միացյալ Նահանգներից զգուշացնում են, որ հանկարծ դա չանի, բայց ասում է ես միևնույն է գնացինք դրան եւ մենք ուզում եմ ասել, եթե երկրի ղեկավարները իրենք նվիրյալներ են, հավատավոր եւ ծառաներ են իրենց հայնիկին ու Աստծուն, այդ ժողովրդին այդ երկին հնարավոր չի հաղթել։ Երկրի ղեկավարները տոննա սունկ են բերում։ Չէ, մի հատ հարցում արեք, այդ սունկը ոնց որ ձեզ բականն այդպես։ Բայց ես հարց եմ տալիս, չեմ հաստատում, եթե բերել է, դրանից հետո մոտ հարց է առաջանում, երեք որ տենց անդադ խոսում էր, դրա կերել էր թե չէր կերել։ Հեսա Ջունիկի էստեղ այնք ավելի ինֆորմացիա կաս։ Լավ, եկեք Իրանով ես ամփոփում եմ եւ ասում եմ հետեւյալը, Իրանը հետ չի կանգնելու, միջանկյալ ինչ որ հպանցիկ զիջումների կգնա, բայց վստահ միջանկյալ միջուկային ծրագրից հետ չի կանգնելու, սա ինքնին արդեն որպես աքսիոմա ընդունենք, 1 Հորմուզի նեղուցը կարող է օրինակ Օմանի հետ միասին կառավարել տեսականորեն, բայց ոչ ամերիկացիներին, ծոցի 8 երկրներից ամերիկյան բազաները մաքրվելու են, սա Իրանի պահանջներն է, փոխհատուցում տիտա, Ամերիկայի Միացյալ Նահանգների ու միջոցով ոնց ինչ, Իրանի պիտի փոխհատուցում դա պայմաններից մեկն է։ Եվ հետեաբար մենք արձանագրում ենք սա ընդհանուր ժամանակի խնդիր է եւ փառք Աստծո, որ Իրանի դեմ ռազմական ագրեսիան այս վերջաբան ունեցավ։ Ձեզ վստահեցնում եմ, որ պահին Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ Ադրբեջանի ղեկավարները մտածում էին, որ փետրվար 28-ի հարձակումից հետո 2-3 օր հետո երբ որ գլխատվեց Իրանի ղեկավարությունը, Իրանի նոր ղեկավարները կհանձնվեն, իրենք այդ էին մտածում եւ Ալիևյան կապիկությունը Նախիջևանում անօթաչուների պայթեցնելու եւ թիրախավորելու Իրանին եւ Պահապանների կորպուսին ինչի համար էր, սրանք մտածում են Իրանը հանձնվելու է, այդ պահին Ադրբեջանը անպայման մեծ պատառեր փորձելու փոկել Իրանից, այդ պատառի մեջ Իրանից բացի մտնում էր նաեւ մեր Հայաստանի ջերմուկից սկսած մինչև Սյունիք ներառյալ եւ փառք Աստծո որ այսպես սա մենք նվեր ստացանք նախախնամությամբ որ մեր հայնիկի մեծ մասը մեզնից չոտալվեց եւ կարծում եմ նոր իշխանությունների համար շատ կարեւոր է որպեսզի մեր հարևան Իրանն հետ առավելագույն ստրատեգիական բոլոր առումներով եւ ռազմական եւ տնտեսական եւ քաղաքակրթական պետություն որտեղ ավելի խնամքով են վերաբերվում մեր եկեղեցիներին քան հաճախ մենք Հայաստանում մեր եկեղեցիներին որտեղ իրանց համար եկեղեցիները իրենք հասկանում են Աստծո տներ են, իսկ Աստծո տները պետք է խնամվի հավատացյալների կողմից եւ հոգացության ներքո լինի պետության կողմից։ Այդ ժողովրդի հետ եւ այդ պետության հետ կարծում Հայաստանը մեծ ապագա նաեւ պետք է կարողանա կապել։ Մեր կողմից էլ ասենք, ճիշտ է, դրա կարիքը չկա, բայց ասենք Իրանի Իսլամական Հանրապետության ժողովրդին դիմացեք, 25 օրից մերոն գալիս են։ Չէ՞։ Մինչև Սյունիք 27 օր էլի ընտրություն։ Մի ամիս։ Այսօր շուտ է տեղի ունենալու ամեն ինչ։ Շնորհակալություն։ Լավ, ինչ որ եղավ։